սիրելի բարեկամներ, Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացիներ, ինձ համար մեծ պատիվ է այսօր սահմանադրության օրը ելույթ ունենալ այս հարթակից, սրբազան պայքարի այն կիզակետից, որը նորից հույսեր է արտացրել հայ ժողովրդի մոտ, որ մենք իսկապես ուլիսի 5-ը մի օր տոնելու ենք լիաթոք, տոնելու ենք ամբողջ սրտով, հպարտ ենք լինելու ոչ միայն նրանով, որ մենք ունենք անկախ Հայաստանի սահմանադրություն, այլ նաև նրանով, որ այդ սահմանադրությունը կյանքում իրագործվում է։ Մենք այո, այսօր ունենք սահմանադրության օր, բայց չունենք երկրում սահմանադրականություն, չունենք այնպիսի իրավիճակ, ինչը սահմանված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ։ Եվ այսօրվա սրբազան պայքարը, պայքարը նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրության համար։ Շատ-շատերը կարող են գժգոհ լինել սահմանադրությունից, եւ ես գիտեմ, որ հասարակության ստվար զանգված սահմանադրության հետ կամ չի առնչվում, կամ ինչ-որ դրույթների է ծանոթ եւ դժգոհ է դրանից, բայց դա չի կարևորը։ Կարևորը այն է, որ մենք ունենք մի սահմանադրություն, որը իսկապես ազգային է, որը անկախ Հայաստանի պետականության հիմքերն է դրել, եւ այսօր ցավոք սրտի այդ պետականության հիմնասյուները վտանգված են, վտանգված են շատ մեծ չափով, որովհետև այսօրվա իշխանությունը ընդհանրապես շարժևորելով որևէ ազգային արժեք, հարցականի տակ է դնում նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, նրա գոյությունը այսօրվա տեսքով։ Եվ վստահ եմ, որ այսօր դուք նաև տեսել եք այս վարչախմբի ղեկավարի այսօրվա խոսքը, որը նորից վերահաստատել է, որ Հայաստանին իբր անհրաժեշտ է նոր սահմանադրություն։ Իհարկե այլ հիմնավորումներով, ծածկելով այն իրական շարժառիթները, որոնք նրան կրթում են սահմանադրությունը փոխելուն նոր սահմանադրության տեսքով, ես դրան կանրադառնամ։ Իմ այսօրվա բանախոսության առարկան ազգայինն է Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ։ Սահմանադրությունը երկրի անձնակիրն է, քաղաքացու ինքնության վկայակիրն է, եւ սահմանադրության մեջ ազգայինի մասին խոսելիս միգուցե երկասարդ ցերնդի մոտ կարող է հարցեր առաջանալ, որովհետեւ նրանք, ովքեր սահմանադրությամբ, սահմանադրական տարբեր քննարկումներով հետաքրքրված են, միշտ տեսել են, որ սահմանադրության հետ կապված հիմնական բանավեճը գնում է նախագահական, թե պարլամենտական համակարգ, իշխանությունների բաժանման այս կամ այն տեսակ, հիմնական իրավունքներ եւ այլն, այս թեմատիկային են իրենք միշտ ականատես եղել անդրադառնալու, եւ ես ասեմ փառք Աստծո, որովհետեւ երկասարդ ցերնդի համար եղել է ինքնստինքյան հասկանալի, որ սահմանադրությունը որպես հիմնական օրենք պետք է երկու հիմնական դերակատարում ունենա, երկու հիմնական գործառույթ իրականացնի։ Մեկը սահմանի, թե պետության կառուցվածքը ինչպիսին է, պետական մեխանիզմը ինչպես պետք է գործի, եւ մյուսը, որը ավելի կարեւոր է, ինչ դեր ունի մարդը, առանձին անհատը այդ պետության մեջ, որոնք են նրա հիմնական իրավունքներն ու ազատությունները, եւ ինչքանով են դրանք պաշտպանված, երաշխավորված սահմանադրության ուժով։ Ազգայինը, մի խոսքով, կարծես թե յետին պլան է մղված, որովհետեւ ազգայինի վերաբերյալ մենք նման դիսկուրսի մեջ չէինք մտել, եւ տար Աստված, որ նման դիսկուրս ընդհանրապես չլիներ, բայց այսօր դա դարձել է ցավոք սրտի, երբ որ մենք խոսում ենք սահմանադրության մասին, ամենահիմնական թեմա, որովհետև այսօրվա վարչախումբը ցավոք սրտի հարցականի տակ է դնում ամեն ազգայինը, ինչը որ մենք ունենք մեր սահմանադրությունում։ Դրա համար եմ ես այսօր ցանկանում հենց ազգայինի մասին խոսել սահմանադրության մեջ։ Ասենք, երբ որ վարչախումբը խոսում է նոր սահմանադրության ընդունման մասին, երկար ժամանակ թաքցվում էին հիմնական շարժառիթները, թե ինչու պետք է Հայաստանը նոր սահմանադրություն ունենա։ Երբ որ այս վարչախմբի ղեկավարը եկավ իշխանության,
սկսեց խոսել սահմանադրության փոփոխությունների մասին, որպես կանոն փոփոխությունների մասին է խոսել, նոր սահմանադրության մասին խոսույթը նոր է, որոշ խոսքեր ելել են 2019 թվականին, բայց հիմնական խոսույթը նոր սահմանադրության վերաբերյալ սկսվել է այս տարվանից, այս տարվա հունվարից, երբ որ Փաշինյանը ասաց, որ Հայաստանի Հանրապետությանը անհրաժեշտ է նոր սահմանադրություն, որևէ իմաստալից հիմնավորում դրա համար չբերվեց, բայց շատ արագ պարզ եղավ եւ շատ շատերի համար, ովքեր հասկանում էին իրավիճակը, հասկանում էին, թե ինչ պրոցեսներ են գնում ուլիսների հետևում, պարզ դարձավ, որ խոսքը այն մասին է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունից ուզում են հանել նախաբանում հաստատագրված Հայաստանի անկախության մասին հռչակագրի վկայակոչումը, այսինքն այն հիմնասյունը, որի վրա հիմնված է մեր այսօրվա երրորդ Հանրապետությունը։ Հայաստանի անկախության հռչակագիրը մի եզակի փաստաթուղթ է, որով որ ծնվել է անկախ Հայաստանը։ Այն ընդունվել է 1990 թվականի օգոստոսի 23-ին, այն բանից հետո, երբ որ դեռևս խորհրդային միության գոյության տարիներին, 1990 թվականի մայիսի ընտրություններից հետո ձևավորվեց մի նոր գերագույն խորհուրդ, որտեղ մեծամասնությունը այլևս կոմունիստականը չէր, ազգային ուժերն էին եկել իշխանության, 1988 թվականի Արցախյան շարժման առաջամարտիկները, գաղափարակիրները, եւ 1990 թվականի օգոստոսի 23-ին Հայաստանի գերագույն խորհուրդը պատմական որոշում ընդունեց։ Ընդունեց անկախության հռչակագիրը, ընդունեց շատ մեծ մեծամասնությամբ, 183 կողմ ձայնով, դեմ էին ընդամենը 2-ը, ձեռնպահ 2-ը, այսինքն ազգային կոնսենսուսի պայմաններում։ Եվ այստեղ մեծ վերակատարում ուներ նաև Հայաստանի կոմունիստական կուսակցությունը, որը հասկացավ իրավիճակը, որը հասկացավ, որ Հայաստանի անկախության այլ ընտրանք չկա, եւ նրանք նույնպես քվեարկեցին Հայաստանի անկախության օգտին։ Հայաստանի անկախության հռչակագիրը իր էությամբ հիմնականում երկու գործառույթ է իրականացրել, բացի նրանից, որ ՀԽՍՀ-ն, խորհրդային սոցիալիստական հանրապետությունը, վերանվանվեց Հայաստանի Հանրապետություն որպես անկախ պետություն, նրա առանցքային իմաստը կանգնում էր նրանում, որ այդ հռչակագիրը հաստատագրեց հայոց պետականության հիմնարար սկզբունքները և համազգային նպատակները։ Եվ եթե մենք բացում ենք մեր գործող սահմանադրությունը, գործող սահմանադրության նախաբանը, սահմանադրությունը սկսվում է հենց այս բառերով. հայ ժողովուրդը Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրում ամրագրված հայոց պետականության հիմնարար դրույթները և համազգային նպատակները հիմք ընդունելով, իրականացնելով իր ազատասեր նախնիների նվիրական երազանքը, ընդունում է այս սահմանադրությունը։ Հղումը Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրին ինքնիստինքյան հասկանալի չէր, որտեղ այդ հռչակագիրը, ինչպես արդեն ասացի, ընդունվել էր դեռևս խորհրդային միության տարիներին, 1990 թվականի օգոստոսի 23-ին, այդ հռչակագիրը հիմք էր ընդունում դրանից մեկ տարի առաջ, 1989 թվականի դեկտեմբերի 1-ին Հայաստանի Գերագույն խորհրդի և Արցախի ազգային խորհրդի համատեղ որոշումը Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին, և կարող էր թվալ, որ դա ընդամենը պատմական փաստաթուղթ է։ Ընդունվել է 89-90 թվականներին խորհրդային միության ժամանակահատվածում, դրանից հետո տեղի են ունեցել բազմաթիվ այլ կարևորագույն իրադարձություններ, 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանը անցկացրել է անկախության հանրաքվե և
Հայաստանի Հանրապետության ժողովուրդը 99.5%-ով կողմ է արտահայտվել անկախ պետության օգտին, իսկ դրանից 2 ամիս անց 1991 թվականի դեկտեմբերի 10-ին Լեռնային Ղարաբաղի ժողովուրդն է հրճակել իր անկախությունը եւ կարծես ստեղծվել են 2 առանձին հայկական պետություններ եւ 90 թվականի հրճակագիրը 89 թվականի վերամիավորման վերաբերյալ Հայաստանի եւ Արցախի խորհրդարանների միացյալ որոշումը կարծես թե միայն պատմական նշանակություն ունի։ Բայց ոչ։ Երբ որ Հայաստանի սահմանադրությունը ստեղծվում էր սահմանադրական հանձնաժողովի կողմից, որը ձևավորվեց 1990 թվականի նոյեմբերին եւ աշխատանքները ավարտեց 1995 թվականին այս օրը, հուլիսի 5-ին, սահմանադրական հանձնաժողովում երկարատև քննարկումներ են եղել այն հարցի շուրջը, թե որն է մեր պետականության հիմքը, որի վրա, ինչի վրա պետք է հենվի Հայաստանի Հանրապետությունը որպես նորանկախ պետություն։ Ավելի տարեց սերունդը կհիշի այն ժամանակվա բուռն քննարկումները, երբ որ մի կողմից կառավարող մեծամասնությունը, մյուս կողմից խորհրդարանի փոքրամասնությունը դրամագծորեն տարբեր տեսակետներ էին արտահայտում այդ հարցի շուրջը, ազգային խնդիրը սահմանադրության մեջ ամրագրելու վերաբերյալ այդ ժամանակ ամենաթեժ դիսկուսիան էր ընթանում։ ՀՀՇ-ական մեծամասնությունը ըստ էության փորձում էր ազգային խնդիրների վերաբերյալ սահմանադրությունում ամրագրել մինիմալը, ազգային կուսակցությունները, դաշնակցությունը, ռամկավար ազատական կուսակցությունը, մի քանի այլ կուսակցություններ, որոնք ներկայացրեցին իրենց սահմանադրության նախագծերը, ազգային խնդիրը, պահանջատիրության խնդիրը, հայդատը ցանկանում էին ուղղակիորեն ամրագրել սահմանադրության մեջ։ Եվ 1994 թվականին կայացավ պատմական մի փոխզիջում, պատմական մի կոմպրոմիս, երբ որ կառավարող մեծամասնությունը եւ պարլամենտական փոքրամասնությունը եկան մեկ միասնական հայտարարի։ Մնացին տարաձայնությունները իշխանությունների բաժանման, պարլամենտական թե նախագահական հանրապետության շուրջ, հիմնական իրավունքների շուրջ, սահմանադրական դատարանի հիազորությունների շուրջ, բայց 94 թվականի հոկտեմբերին մի պատմական փոխզիջում ձեռք բերվեց մեծամասնության եւ փոքրամասնության միջեւ, եւ դա վերաբերում էր հենց ազգային խնդրին։ Երբ որ 1994 թվականի ապրիլին սահմանադրական հանձնաժողովի կողմից ներկայացված սահմանադրության նախագիծը չստացավ 2/3 մեծամասնություն, իսկ դա նախապայման էր, որպեսզի սահմանադրությունը ընդունված լիներ երագույն խորհրդի կողմից եւ հետագայում դրվեր հանրաքվեի, 1994 թվականի հունիսին պատմական որոշում կայացրեց մեր երագույն խորհուրդը, որը որոշեց ընդլայնել սահմանադրական հանձնաժողովը, սկզբնական 20 հոկուց բաղկացած այդ հանձնաժողովը ընդլայնվեց հիմնականում անդիմության ներկայացուցիչներով, եւ ընդլայնված սահմանադրական հանձնաժողովը 1994 թվականի հոկտեմբերի 8-ին կայացրեց մի պատմական որոշում, որով նախաբանի այն տեքստում, որին մենք ծանոթ ենք, որը որ այսօրվա գործող նախաբանն է, ավելացվեց հենց Հայաստանի անկախության մասին հրճակագիրը որպես հայոց պետականության հիմնարար սկզբունքների եւ հայ ժողովրդի համազգային նպատակների արտացոլիչ։ Եվ այդ նախաբանում արված փոփոխությունը գործող իրավունք է, եւ դա է, որ Հայաստանի Հանրապետության համար կարևորագույն ուղենիշը առնվազն 2 համազգային խնդիրներին հետամուտ լինելու հարցում։ Առաջինը դա Արցախի ինքնորոշման իրավունքն է, երկրորդը դա Հայաստանի անկախության մասին հրճակագրի 11-րդ կետում ամրագրված այն կետը, որ Հայաստանի Հանրապետությունը սատար է կանգնում
Օսմանյան Թուրքիայում եւ Արևմտյան Հայաստանում այս երկուսը առանձնացված է, Օսմանյան Թուրքիան առանձին, Արևմտյան Հայաստանը առանձին, Օսմանյան Թուրքիայում եւ Արևմտյան Հայաստանում հայոց ցեղասպանության ճանաչման գործի Հայաստանի Հանրապետությունը սահմանադրության ուժով արտավոր է հետամուտ լինել սատարպանգներ ցեղասպանության ճանաչման գործի։ Եվ շատ կարևոր է այստեղ մատնանշել նաև այն հանգամանքը, որ սահմանադրության նախաբանում ամրագրվելով ի տարբերություն որոշ այլ արտասահմանյան երկրների Հայաստանի սահմանադրական դոկտրինը նախաբանը դիտարկում է որպես սահմանադրության բաղկացիչ մաս եւ նախաբանում արված վկայակոչումը հղումը Հայաստանի Հանրապետության անկախության մասին հռչակագրին այդ հռչակագիրը դարձնում է սահմանադրության անմիջական մաս։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք Հայաստանի սահմանադրության մասին, մենք իրականում խոսում ենք երկու փաստաթղթի մասին. Հայաստանի անկախության մասին հռչակագիր եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրություն։ Եթե հիշում եք, երբ որ Թուրքիայի հետ 2000-ական թվականների վերջերին կնքվեց համապատասխան արձանագրությունը Թուրքիայի հետ հարաբերությունների վերականգնման վերաբերյալ, 2010 թվականի հունվարի 12-ին Հայաստանի սահմանադրական դատարանը քննեց այդ միջազգային պայմանագրի համապատասխանությունը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ մի շատ կարեւոր արձանագրում կատարեց, որը արդյական է մինչեւ հիմա։ Արդյական է ինչպես ցեղասպանության ճանաչմանը հետամուտ լինելու առումով, այնպես էլ Արցախահայության ինքնորոշման իրավունքի առումով։ Հայաստանի սահմանադրական դատարանը արձանագրեց, որ Հայաստանի Հանրապետությունը արտավոր է օրինաստեղծ գործընթացում, իրավակիրառ պրակտիկայում եւ Թուրքիայի հետ հարաբերություններում առաջնորդվել Հայաստանի սահմանադրությամբ եւ Հայաստանի անկախության մասին հռչակագրի 11-րդ կետով, այսինքն ցեղասպանությանը հետամուտ լինելու կետով։ Նույնիսկ Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների վերականգնման պարագայում Սահմանադրական դատարանի այդ որոշման պայմաններում Հայաստանի Հանրապետությունը պարտավոր էր հետևողականորեն սատարել հայոց ցեղասպանության ճանաչման գործին։ Եվ դա անալոգիայով ուղղակիորեն տարածվում է նաև Արցախի ինքնորոշման իրավունքի վրա։ Հայաստանի Սահմանադրության նախաբանը, ինչպես ասացի, մեր երկրի հենասյունն է։ Եվ դրանում արձանագրված հիմնարար դրույթները փոփոխության ընդհանրապես հնարավոր չի ենթարկել։ Մենք ունենք սահմանադրության առաջին 3 ուղղվածներ, որոնք հնարավոր չի փոփոխել։ Եթե որևէ մեկի մտքով անցնում է, որ այդ ուղղվածները վատն են, այդ ուղղվածները պետք է փոփոխվեն, ապա դրա համար անհրաժեշտ է նոր սահմանադրության ընդունում։ Նույնը վերաբերում է նաև նախապանին։ Նախապանը փոփոխման ենթակա չէ։ Եվ հենց այս լույսի ներքո մենք պետք է հասկանանք, թե ինչու է այսօրվա վարչախումբը խոսում նոր սահմանադրության ընդունման մասին։ Եթե հիշում եք 2018 թվականից Փաշինյանի խոսույթի հիմնական կետը սահմանադրության փոփոխություններն էին։ Ընդ որում նա այդպես էլ հոդաբաշ կերպով եւ ոչ նա, ոչ իր կազմած սահմանադրական հանձնաժողովը որևէ ողջամիտ հիմնավորում չբերեց, թե ինչու է անհրաժեշտ ընդհանրապես այդ սահմանադրությունը փոփոխել։ Բայց այս տարվա հունվարից, երբ որ արդեն հասկանալի է դառնում, թե ինչ պահանջներ են ներկայացվել այսօրվա վարչախմբին Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, նա արդեն մի քանի անգամ խոսել է նոր սահմանադրություն ընդունելու անհրաժեշտության մասին։ Սկզբում հունվարին ընդհանրապես չէին էլ ուզում անթունել, որ խոսքը վերաբերում է Հայաստանի սահմանադրության նախաբանից Հայաստանի անկախության մասին հռչակագիրը դուրս բերելու մասին, հետո կամաց-կամաց է դիսկուրսը ծավալվեց, հիմա ոչ մեկը դա չի թաքցնում։ Եվ այդ առումով ակնհայտ է, որ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը դարձրել է սակարկության առարկա։
ավելի մեծ հայտարարություն Հայաստանի պետականության համար դժվար է պատկերացնել։ Սակարկության առարկա էր դարձրել մեր տարածքը, մինչև հիմա էլ է առարկա, հիմա խոսքը գնում է արդեն սահմանադրության մասին։ Սահմանադրության նախաբանը ազգայինի մարմնավորումն է, բայց ազգայինը միայն նախաբանով չի սահմանապատված մեր սահմանադրությունը։ Մեր սահմանադրությունը իր առաջին գլխում ամրագրել է մեր խորհրդանիշները, որոնց մասին Սրբազանը ասաց, և դրանք իսկապես մենք պետք է փայփայենք և վերդասենք ամեն ինչից։ Այսօր Հայաստանի իշխանությունը իսկապես անբարու պայքար կռիվ է սկսել Արարատ լեռան դեմ, խորհրդանիշի դեմ, նույնիսկ խորհրդային Հայաստանի ժամանակ խորհրդային միության գույության պայմաններում մասիս սարը, մեծ ու փոքր մասիսները միշտ եղել են մեր խորհրդանիշները։ 1922 թվականի փետրվարին ընդունվել է Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության առաջին սահմանադրությունը, և արդեն իսկ այդ սահմանադրության մեջ ուղղակիորեն որպես Հայաստանի գերբ, այն ժամանակվա տերմինալոգիայով, այսօր զինանշան, նկարագրված էր հենց մեծ ու փոքր մասիսները։ Դա չի փոխվել ոչ ստալինյան բռնապետության տարիներին, 1937 թվականին, ոչ 1978 թվականի ապրիլյան սահմանադրության մեջ։ Անփոփոխ մնացել է որպես մեր ինքնությունը հավաստող մի խորհրդանիշ։ Այսօր Փաշինյանի վարչակազմը, ընկերկելով թուրքական ու ադրբեջանական ճնշմանը, նույնիսկ վախենում է Արարատ լեռան մասին խոսել։ Արարատը փորձում են փոխարինել Արագածով, վաղը Արագածին կասեն Ալագյաս, և այսպես շարունակ։ Խորհրդանիշները շատ-շատ կարևոր են մեր ինքնության համար, մեր պատմական հիշողության համար։ Եթե ժողովուրդը չունի պատմական հիշողություն, ինքը վերանալու է պատմության թատերաբեմից։ Այս վարչակազմը մեզ ցավոք սրտի տանում է այդ ճանապարհը։ Մեր ազգային ինքնության մյուս կարևորագույն մաղադրիչը մեր ազգային եկեղեցին։ Եվ եթե հիշում եք, 2005 թվականի սահմանադրական փոփոխությունների ժամանակ հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու բացառիկ դերը հայ ժողովրդի հոգևոր կյանքում, ազգային մշակույթի զարգացման գործում ուղղակիորեն ամրագրվեց Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ։ 2015 թվականին այդ դրույթները մնացին անփոփոխ, ավելի ուժեղացվեց եկեղեցու դերը, առանձին հոդված նվիրվեց այսօրվա գործող սահմանադրության 18-րդ հոդվածը, որը նույնպես այսօր հարցականի տակ է դրվում գործող վարչախմբի կողմից։ Այն արշավը, որը սկսվել է հայաստանյաց եկեղեցու դեմ, արշավ է ոչ միայն մեր ազգային եկեղեցու, այլ նաև մեր ինքնության դեմ։ Եվ այդ դրույթները, որոնց մասին ես խոսեցի, և 18-րդ հոդվածը, և 20-րդ հոդվածը մեր խորհրդանիշները, 21-րդ հոդվածը, դրանք բոլորս հետեղված են մեր սահմանադրության առաջին գլուխը։ Սահմանադրության առաջին գլուխը կարող է փոփոխել միայն հանրաքվեի միջոցով, և դրանով նրանց արժեքը էլ ավելի է բարձրացել։ Եթե մենք ելնում ենք նրանից, որ այսօրվա իշխանության համար որևէ զսպանակ չկա սահմանադրությունը տրորելու, սահմանադրությունը ոտնահարելու համար, ամեն դեպքում մենք պետք է վստահ լինենք, որ նույնիսկ եթե սահմանադրական փոփոխություններ տեղի ունենան, մեզ չեն կարող զրկել ոչ մեր եկեղեցուց, ոչ մեր ազգային խորհրդանիշներից, որովհետև դրա համար անհրաժեշտ է լինելու անցկացնել հանրաքվե։ Ազգային ինքնիշխան պետականության համար կարևորագույն մի դրույթ ավելացվեց 2015 թվականին սահմանադրության 205-րդ հոդվածում, որտեղ նշվում է, որ այն դեպքում, երբ որ Հայաստանը կանդամակցի որևէ վերպետական կազմակերպության,
անգամ տեղի կունենա Հայաստանի տարածքի փոփոխություն, ապա դրա համար անպայմանորեն նույնպես անհրաժեշտ է անցկացնել հանրակրկիտ։ Ցավոք սրտի այս դրույթը արդեն ոտնահարված է Հայաստանի Հանրապետության տարածքի հետ կապված, որովհետև այս տարվա ապրիլ-մայիսին Հայաստանի վարչախումբը ապօրինի կերպով հանցագործ ճանապարհով ադրբեջանական հանրապետությանը զիջեց այնպիսի տարածքներ, որոնք դե յուրե իրավաբանորեն Հայաստանի Հանրապետության տարածքը։ Եվ դա կատարեց մի հանձնաժողով, որ ընդհանրապես նման իրավասություն մեր Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերի մասին գործող օրենքով չուներ։ Այդ հանձնաժողովը ընդամենը խորհրդատվական մարմին է։ Այդ հանձնաժողովը ընդհանրապես իրավունք չունի որևէ փաստաթուղթ ստորագրել որևէ պետության հետ։ Բայց նա ստորագրեց, ապրիլի 19-ին ընդունեց նախնական, մայիսի 15-ին որոշեց հանձնել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները։ Եվ ցավոք սրտի այս գործընթացը շարունակվում է։ Եթե հիշում եք, Ադրբեջանը նախապես պահանջ էր դրել, որ Հայաստանը պետք է վերադարձնի իր իրեն պատկանող, այսինքն ադրբեջանական խորհրդային սոցիալիստական հանրապետության ժամանակաշրջանում իրեն պատկանող 8 գյուղեր։ Այդ 8 գյուղերի հետ կապված Ադրբեջանը գնաց իր ճակերտների մեջ կոմպրոմիսի Հայաստանի սահմանազատման հանձնաժողովի հետ և ասաց, ոչինչ, այդ դեպքում մենք փուլայինք իրականացնենք դա։ Սկզբից 4-ը, որոնք որ այսպես կոչված անկլավներ չեն, հետո մյուս անկլավներ։ Այս գործընթացը ցավոք սրտի շարունակական է։ Եվ որպեսզի մենք այս գործընթացը կանգնեցնենք, մեզ պետք է համախմբում։ Իսկապես միգուցե նախախնամությունն էր, որ 2020 թվականից հետո բազմաթիվ ծակած շարժումների ձախողումից հետո, երբ որ տպավորություն կարող էր ստեղծվել, որ մեր ժողովուրդը համակերպվել է իրավիճակի հետ, մարդիկ ցանկություն չունեն այլևս փողոց դուրս գալ, պայքարել իր համար, իր ընտանիքի համար, իր ազգի համար, իր պետության համար, այս տարի այդ հրաշքը տեղի ունեցավ։ Տավուշը հանում Հայաստանի շարժումը իսկապես ոտքի կանգնեցրեց բոլոր անմարդկանց, որոնք մտահոգված են իրենց հայրենիքի ապագայով։ Եվ երբ որ ինչ-որ մարդի այսօրվա վարչախումբը խոսում է այն մասին, որ շարժումը հաջողության չի հասել, չի հասնի, մարելու է և այլն, իրենք պետք է մի բան հասկանան, որ եթե այս շարժումը մարելու է, մարելու է հայոց պետականությունը, հայ ինքնությունը, հետևաբար մենք սխալվելու իրավունք չունենք, մենք պետք է հետևողական լինենք, որովհետև ամեն անգամ չի, որ մենք շանս ենք ստանում մեր ինքնությունը ու մեր ազգային պետականությունը փրկելու համար։ Սա այն շանսն է, որը որ մենք պետք է օգտագործենք։ Եվ այսօրվա օրը, սահմանադրության օրը, առնվազն իմ համար խորհուրդ է այն, որ սահմանադրությունը պաշտպանել է, նշանակում է պաշտպանել հայ լինելը, նշանակում է պաշտպանել Հայաստանը, նշանակում է պաշտպանել մեր հայրենիքը, մեր ունեցած հավատքով, մեր ազգային ինքնությամբ, մեր ազգային ավանդույթներով։